հայրենակիցն ես, դու իմ ախպերն ես։ Ու ճիշտ չի քո կողմից, որ դու ինձ ստենալով ձեռ ես մեկնում սենց через էկրան։ Հումոր էր ախպերս, թե լուրջ էր։ Հումոր ա արել, Ռաֆ ջան, տենց լուրջ բաներ, հումոր ա, Դե ես այդ ամեն ինչը հասկանալով բարև եմ տալիս, հանգիստ, Մանվել, հանգիստ, ախպերս, մենք իրական կյանքում որ իրար տենանք, ես կարող եմ քեզի ուրիշ ձև բարև տամ, բայց արի դրան չհասցնենք, էլի ախպերս։ Արի մենք ջանջի։ Մանվել, Մանվել, հանգիստ, Ռաֆոն լավ բան ա ասում, ախպեր, լսի։ Լսում եմ, լավ։ Թող խոս ախպեր։ Ես լսում եմ։ Էդի քո կողմից ճիշտ չէր, բրատ։ Իմ հետ այտենց ոչ մեկ չի կարացի խոսա, ոչ մեկ չի կարա խոսա, ցավը տանեմ։ Այդքանից հետո ես քեզի հիմա հարգանք եմ ցուցաբերում։ Ես ուզում եմ դա փոխադարձ լինի, դրա համար ասես ինձ ներող Աստծո իրարից անջատվենք, ցավը տանեմ։ Այդքան բան ասա։ Ներողություն, ախպերս։ Йո, ցավդ է տանեմ, մեռնեմ ջանի։ Տղեկ ջան, կողից, ով կա, ցավերը տանեմ։ Ջան, Ռաֆ ջան։ Ախպերս, Մանվել ջան, քո հետ կապված ոչ մի բան չկա, ցավդ է տանեմ։ Йո, կյանքիդ Ես քեզի ցանկանում եմ քո կյանքում հասնես այն քո նպատակներին է հասնես։ Ոչ մի վատ բան, ոչ մի լիշնի բան։ Հիմա մեռնեմ ձեզ, կողից կադրում, կադրից դուրս, ով ա, չգիտեմ, ով ա ինչ հուշում։ Ցավները տանեմ։ Հիմա խոսքս ձեզ ա վերաբերվում, մեռնեմ ձեզ։ Ես ուղղակի գլխիս մեջ հիմա չի տեղավորվում, ախպերս, ինչ եք հուշում այս տղուն, էլի։ Ես պրոստը չեմ հասկանում, մեռնեմ։ Այսինքն ինչ ենք հուշում, հուշում ենք ախպեր, ինքը քեզ չի ճանաչում, մենք հուշում ենք, որ Ռաֆոն ա, Բրատ, առաջի օրն ա լայվում ախպերը։ Ախպերը առաջի օրը չի։ Առաջի օրը չի։ Չէ։ Ինքը ձեր պրոյեկտն ա, թե Հայաստանի ցելի մարզերը բանով գիտեն ընկերս։ Հանգիստ, հանգիստ, հանգիստ։ Ռաֆ ջան։ Մի րոպե, քեզ գիտեն ջիգար։ Հա, ընկերս, այս քանի օր ընկերս, բան։ Բրատ, դե արի մի հատ ծանոթանանք, ես օրինակ չգիտեմ, դու ինչի ուսպեխ ունես, ջիգար, որ գիտեն, ինչի մեջ ես ուսպեխ հասել։ Ռաֆ ջան, Ռաֆ, Ռաֆ, իմ ախպեր, ցավդ տանեմ։ Ախպերս, մենք եթերից հետո քո հետ կկապնվենք, ախպեր։ Հարցը, չէ, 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 մենք հենց նոր էս հարցը լուծեցինք, ուրիշ թեմայով իմ հետ, ես պրոստը ինձ հետաքրքիր ա, ինչի մեջ ինքը ուսպեխ ունի, որ իրան ճանաչում են, ով ա ախպերը, ես այդ եմ ուզում ջոգեմ, որ ես իմ մեջ Հայտնի տղա եմ, ախպեր։ Հանգիստ, Մանվել, հանգիստ, Ռաֆոն քեզի վատ բան չի ասում, ախպեր, այտենց ագրեսիվ ախպերս մի պատասխանի, հանգիստ։ Ախպերս, ես հանգիստ խոսում եմ, դուք, նայ, նայ, խոսացիք, հասկացաք, չէ՞ իրար։ Հիմա ախպերություն ա, չէ՞։ Դե հիմա հանգիստ խոսա, Ռաֆոն, քո համար ուրիշ մարդ չէ, հանգիստ։ Ջիգարս, ինչ ոլորտի մեջ ես դու հայտնի, ցավդ տանեմ, որ իմանամ, վաղը մյուս օր իմանամ։ Ախպեր, մի հատ վիդեո եմ գցել, ընկեր, անունը Բրաբուզա, վրեն 2008-ի, Ձիաուժա ուժեղ, էդ է եղել։ Առաջին վիդեոս, որ գցել եմ։ Բրաբուզ։ Հա, Բրաբուզ, Ձիաուժա ուժեղ, 2008 թիվ սալոնից հանել։ Սալոնից 2008 թիվ թափթազա հան, հա, всё, արա մեռնեմ ջան, բա տենց էլ ասա, այ հիմա ջոգի, լրիվ ջոգի։ Ջիգարս, քեզ ամենալավն ու բարին, տղեկ ջան, ձեզ էլ կադրից են կողմ։ Արա ջիգար, բա տենց սաղ ջոգի, մեռնեմ ջանից, լավ եղեք, ցավներդ տանեմ։